Ջուլիկ, աշխարի վերջնա Ջուլիկ։ Վայ, ով է քեզ ասել։ Հենց նոր տելևիզորով ասի, աստերոիդը ինչ։ Սա, գալիս է երկրի վրա ու 13 ժամից կբախվի երկրագնդի։ Լալա, Սամսոնի չարև աշխարի վերջնա։ Ոն Սամսոնիչ, դու չգիտես, երկիր մոլորակին մեծ աստերոիդ է մոտենում ու 13 ժամից ինքը հարվածելու է երկրին։ Ու ինչ, ատոմակայներ են տրաքելու, մարդիկ մուտացիայի են ենթարկվելու ու դառնան զոմբիներ։ Ժողովուրդ, նայեք, մենք դու զոմբի ա եկել։ Բլբուլյանները, չորեքշաբթի օրը, Armenia TV-ի եթերում։